Պարոն Մատիկյան, նշեցիք 101 ստուգում եք իրականացրել, այս ստուգման ցուցանիշը 2024-ի համեմատ ինչպիսին է եւ ինչ հիմքով եք ընտրում, որ հաստատություններում պետք է կատարեք ստուգումներ։ 2024-2025 թվականի ստուգումների թվերը համադրելի են, եթե 23-22 թվերի հետ մենք համեմատենք, մի փոքր նվազում կնկատենք, նվազումը պայմանավորված է այն հանգամանքով, որ տեսչական մարմնի կողմից մշտապես ներդրվում են նոր գործիքներ, որոնք ժամանակային առումով ավելի մեծ ռեսուրս են պահանջում դրանց կիրառման համար։ Օրինակ նշածս գնահատման սյունակաշարերը կամ ռուբրիկները ենթադրում են ավելի շատ որակի նկատմամբ պատշաճ վերահսկողության իրականացում եւ այս դեպքում մենք շեշտը դնում ենք վերահսկողության որակի եւ ոչ թե քանակի վրա։ Սյունակաշարերի կիրառումը ենթադրում է այն կիրառող մասնագետի կողմից բազմաթիվ լսումներ, զննումներ, որոնք չունեն բուն փաստաթղթային վերահսկողության բնույթ եւ հետեւաբար կրկնում եմ, իրենք ենթադրում են ժամանակային ավելի մեծ ծավալ։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ փոքրինչ ստուգումների ծավալի նվազմանը զուգահեռ մենք ունենք ավելի բովանդակային վերահսկողություն եւ դա արտահայտվում է նաեւ այն թվերով, որը մեջ բերեցի, այսինքն հայտնաբերված խախտումների ուղղությամբ կտրուկ մեծացել է տրվող հանձնարարականների թիվը, այսինքն տվյալ պահին հայտնաբերվող վերահսկողության արդյունքում հայտնաբերվող եւ վերացման ենթակա խախտումների թիվը աճում է այս գործիքակազմերի շնորհիվ։ Թե որ ուսումնական հաստատություններ պետք է ընտրվեն յուրաքանչյուր տարի սահմանվում է համապատասխան մեթոդաբանությամբ, որը հաստատվում է կառավարության կողմից, ռիսկերի գնահատման մեթոդաբանությամբ, ըստ այդմ ուսումնական հաստատությունները տեսչական մարմնի ռիսկերի բազայում բաժանված են համապատասխան բարձր, միջին եւ ցածր ռիսկայնության խմբերի եւ արդեն ստուգումների մասին օրենքին համապատասխան կարելի ասել ինքնաշխատ եղանակով ընտրվում են այն ուսումնական հաստատությունները, որոնք հաշվետու տարում պետք է ստուգվեն։ Հիմա ամենից շատը որ դպրոցներն են, դա ենթադրում է, որ ռիսկերն այդտեղ ավելի շատ են։ Այո, ռիսկայնության բարձր ռիսկայնության խմբում ավելի մեծ թիվ են կազմում ուրեմն հանրակրթական դպրոցները եւ դրանով է պայմանավորված, որ հենց այդ ուղղությամբ է ավելի մեծ թվով ստուգում։ Խնդրեմ ներկայացնեք 2020-ին ամենից հաճախ հանդիպող խախտումները, որ ձեզ մտահոգիչ է եղել, առանձնացրել եք։ Տեսչական մարմինը յուրաքանչյուր տարի այո առանձնացնում է, այդ ուղղությամբ մենք առանձնացնում ենք առնվազն 3 ամենահաճախ հանդիպող խախտումները եւ նախադպրոցական կրթության ոլորտում դրանք հիմնականում վերաբերում են զարգացնող միջավայրին, մենք գիտենք, որ նախադպրոցական կրթության ոլորտում վերջին տարիներին ինտենսիվորեն համալրվել է չափորոշիչը, որը սահմանում է համապատասխան զարգացնող միջավայր, որը ներառում է ինչպես առանձին ոլորտային ուղղություններ, այնպես էլ երաժշտական, խաղային զարգացնող միջավայրերի արկայություն եւ ամենահաճախ հանդիպող խախտումը նախադպրոցական ոլորտում վերաբերում է հենց այս խնդիրներին։ Այստեղ ուզում եմ նշել նաեւ, որ սյունակաշարերի ներդրմանը զուգահեռ տեսչական մարմինը ավելի ակտիվ կերպով է դիտարկում, այսինքն ոչ միայն տվյալ զարգացնող միջավայրի արկայությունն է դիտարկվում, այլև մանկավարժների կողմից դրա նպատակային կիրառման դրսևորումներն են վերահսկողության ենթակա։ Միևնույն ժամանակ երկրորդ ամենահաճախ հանդիպող խախտումը նախադպրոցական կրթության ոլորտում վերաբերում է համակազմի ճիշտ ձևավորմանը, այսինքն որքանով է այդ տարիքային խմբերի համամասնությունը եւ սաների ընդգրկվածությունը իրականացվել օրենսդրությանը համապատասխան, ինչպես նաեւ այստեղ երրորդ ամենահաճախ հանդիպող խախտումը վերաբերում է մանկավարժների համալրման խախտումներին։ Դպրոցներում ամենահաճախը տնօրենի աշխատանքային գործառույթներին վերաբերող խախտումներն են, մասնավորապես մենք հատկապես դիմում բողոքների մասով այստեղ շատ ունենք խախտումներ, որոնք վերաբերում են ուսումնական հաստատությունում բարենպաստ բարոյահոգեբանական մթնոլորտի արկայությանը, որը տնօրենի աշխատանքային գործառույթներից բխող գործառույթ է, այսինքն բարենպաստ բարոյահոգեբանական մթնոլորտի ապահովումը։ Ունենք ուսումնական հաստատություններում բուլինգի դեպքեր, նաև ուզում եմ նշել, որ բուլինգի դեպքերի աճը ըստ էության
ուղիղ համեմատական է բուլինգի եւ բռնության վերաբերյալ շահառուների, այսինքն սովորողների, ծնողների, նաեւ մանկավարժների կողմից տվյալ երևույթի մասին տեղեկացվածության աճին, այսինքն այս ուղղության բողոքները եւ տեղեկացվածությունը, թե ինչ է բուլինգը, ինչ է բռնությունը, ուսումնական հաստատությունում իրար ուղիղ համեմատական են։ Եվ բնականաբար այստեղ ունենք կրկին խախտումներ, որոնք կապված են մանկավարժական աշխատողների որակավորման պահանջներին։ Մասնագիտական կրթության ոլորտում խախտումների առաջին խումբը ամենահաճախ հանդիպող կրկին վերաբերում է տնօրենի կողմից աշխատանքային գործառույթներին, երկրորդ թվում է ուրեմն պարտադիր կրթության ապահովումը, որը որոշ ուսանողների դեպքում խախտվել է տնօրենի օրենսդրությանը ոչ համապատասխան գործելու հետևանքով, միևնույն ժամանակ ուզում եմ նշել, որ մասնագիտական կրթության ոլորտում մենք նաև կիրառում ենք հարցաթերթեր, որոնք տրվում են ուսանողներին հասկանալու համար ուսուցման գործընթացից նրանց բավարարվածությունը, այստեղ մենք ունենք այնպիսի դժգոհություններ, ինչպիսիք են գրադարանի համալրվածության խնդիրները, տեսական եւ գործնական պարապմունքների ոչ համամասնությունը, այսինքն խնդիր կա, որպեսզի գործնական աշխատանքները մասնագիտական կրթության ոլորտում ավելի համամասնությունը մոտ լինի տեսականի հետ, ինչպես նաև մենք հարցումներ ենք իրականացնում ուսումնական հաստատությունների հետ համագործակցող սոցիալական գործընկերների հետ, հասկանալու համար, թե ուսուցման գործընթացին զուգահեռ որքանով է adekvat կազմակերպվում ուսանողների աշխատանքային գործունեությանը նախապատրաստելու գործառույթը, որը նույնպես գտնվում է ուսումնական հաստատության լիազորություններում։ Դուք նշեցիք, որ 195 դիմում բողոք եք ստացել, հա, դպրոցների վերաբերյալ։ Ոչ, բոլոր ուսումնական հաստատությունների եւ ավելի շատ ծնողների մտավախությունը կամ մտահոգությունը բռնությունների ու դրամավակին է վերաբերում, որը որ ձեր տեսչական մարմնի լիազորությունների մեջ չի մտնում, ճիշտ հասկացա։ Եթե դիմում բողոքում բարձրացված խնդիրները արձանագրում են ուսումնական հաստատությունում կրթական գործընթացի խախտվածություն, որոնք կապված են տվյալ բռնության կամ բուլինգի դեպքի հետ, կամ մենք արձանագրում ենք, որ առկա է բարոյահոգեբանական մթնոլորտի խախտվածություն, անմիջապես տեսչական մարմինը արձագանքում է։ Այսինքն եթե դիմում բողոքը միայն որոշակի ֆիզիկական բռնության դեպք է նկարագրում, հիմնականում դա վերահասցեագրվում է, բայց մեծ մասը կոնկրետ բռնության եւ բուլինգի դեպքերով տեսչական մարմինը իրականացրել է վերահսկողական գործառույթներ, պարզապես ներգրավելով համապատասխան փորձագետների, հիմնականում հոգեբանների հանրապետական մանկավարժահոգեբանական կենտրոնի։